Ներողություն, Լոռու բաժնի ոստիկանության ծառայող, չէ՞։ Ձեր անունն ազգանունը կասեք։ Կներկայանաք։ Ձեզ մատնանշում են, որ դուք եք խոշտանգել։ Դուք հիմա չեք եկել հարցաքննության։ Բողոքելի ժողովուրդ, եկեք։ Թողելը ո՞րն է այդ։ Խոսում եմ, աթոթխեք, ո՞ւր եք գալիս։ Կներեք, ձեր անունն են տալիս, ձեզ են մատնացույց անում։ Դուք կապ չունեք միջադեպի հետ։ Դուք ոստիկանությունում եք աշխատում։ Ոչ։ Իսկ ինչ նպատակով եք հիմա այստեղ գտնվում։ Կասեք, որ բաժնում եք դուք աշխատում, ուղղակի։ Ժողովուրդ ջան, բան չկա, գնում ենք մի հատ այդտեղ։ Ո՞ւր եք գալիս մեր հետ։ Ներողություն, կլինի մեր աշխատանքը չխոչընդոտեք։ Ինչ գործ ունեք մեր հետ։ Մեզ փաստաբանը ասաց, որ այս տղամարդային ոստիկաններից մեկն է։ Տիգրան Ուլուբաբյանը եւս Տիգրանը եւս ձեզ նույնականացրել։ Երբևէ տեսել եք։ Չեք եղել բաժնում, երբ Տիգրան Ուլուբաբյանին բերման են ենթարկել կամ կան հրավիրել են խոսելու։ Չեք եղել։ Տեղյակ եք ոստիկան Վանաձորում տեղի ունեցած բողոքյան դեպքի։ Այո, մենք Դե մի քիչ պատասխան չտա մարդը, գուցե ինքը չի։ Ձեր անունը ազգանունը կասեք, որ չեք ասում։ Դուք եկել եք առերեսման։ Ի՞նչն է խնդիրը, որ չեք ասում։ Ձեր անունը ազգանունը չեք ասում։ Ես պիտի պապին կարող։ Հիմա մենք պիտի գնանք եւ գրենք, որ ամենայն հավանականությամբ այս անձը խոշտանգել է, ենթադրաբար խոշտանգել է Տիգրան Ուրուբաբյանին, դա ձեր սրտով է։ Ավելի լավ չի մեկնաբանեք։ 3 անգամ քննիչը ժամ է փոխել, վերջին տվյալներով ասել է ամենից ուշը 18:30 պետք է առ ես հարցաքննությունը սկսի, բայց այս պահի դրությամբ դեռևս կան քննչական կոմիտեի։ Սպասում ենք քննիչի արձագանքը։ Կարող եմ ձեր Այո, եթե հնարավոր է զանգահարեք։ Տիգրան, ներողություն, ես այստեղ չի գալի։ Երկու բառով դուք մատնացույց արեցիք, այն ոստիկաններ են այն մարդը, ում մատնացույց Ես իրան հենց այդ շենքում եմ տեսալ, հենց այդ կաբինետում, որտեղ ինձ ծեծել են։ Բայց ինքը ձեզ անձամբ Չէ, ինքը ինձ չի խփել, բայց հայհոյել է։ Ինքը հայհոյել է ու այ չգիտեմ, վկա է եղել այն իրադարձություններին, որոնք տեղի են ունեցել ձեր հետ, ծեծի, խոշտանգման։ Տեսախցիկ չկա վարչությունում, որ տենան, որ այդ մարդը այդ օրը այնտեղ ա եղել։ Դուք վստահ եք, պնդում եք, այսինքն, որտեղ ինքը ասում էր, ես ինչ որ բան չեմ տեսել, ձեզ չի տեսել ոստիկանության բաժնում, ըստ ինքը հերքում էր առհասարակ, չգիտի իբր որևէ բան։ Բայց իրան հարցրել եք, ինքը այդ վարչությունում աշխատում է, թե չէ։ Հա, հարցրել ենք, ինքը այդ հարցին չպատասխանեց, համենայն դեպս ասաց, որ ինքը ձեզ չի տեսել եւ այլն, դրա համար եմ հարցնում։ Հա, դե պարզ է, դե տենց պիտի ասի։ Դուք վստահ եք, պնդում եք, որ ինքն Ես վստահ եմ, որ հենց ինքն է մեկը։ Ինքը ինձ չի խփել, բայց հայհոյել է։